Հենց վերջերս իմացա, որ մի քանի այգիներ չորացել են։ Ինչ են չորացել։ Պարզվում է հողամասի տերը այդ վինտիլը, բանը, մի հատ փական կա, որ ամիսը 3 անգամ ուղղակի սենց մի հատ գործողություն պիտի աներ, էլի, հասկանում եք, սենց մի հատ գործողություն է, սենց է փականը, պիտի գար սենց աներ։ Չի արել այդ գործողությունը։ Հասկանում եք, փական է, կաթիլային ոռոգման, մի հատ սենց է, պետք է գնար ամիսը 4 անգամ, պետք է աներ սենց։ Չի արել այդ գործողությունը։ Բաց հատ գնում ենք, ասում ենք, բայց խի, ասում են, չի, ես պիտի անեի դա։ Ես իմանում եմ, զանգում են քաղաքապետարան, այս ամեն ինչից հետո, զանգում են քաղաքապետարան, ասում են, բա այս այգին ով պիտի ջրի։ Բա խոտ է աճե բան, բա ով պիտի անի այս գործը։ Ես չեմ հավատում, ասում եմ, ոնց կարա տենց բան լինի։ Ոնց կարա տենց բան լինի, բայց կա այդ բանը։ Մենք մեր իրականությանը միջև չառերեսվենք, միջև մեր բանի են հոտնկայս կենացների բարձրությունից չկանք, հողի վրա չկանգնենք, չշոշափենք այդ հողը, չի ստացվի ոչ մի բան։